Сирели Харинакицнер, ես պիտի նախնդրեի կրթական և մշակութային քաղաքականությունից և խնդիրներից խոսել, ելնելով այն համոզումից, թե հոգևոր անվտանգության ողջ համալիրում ինչ բացառիկ ռազմավարական տեղ է վերապահված այս երկու ոլորտներին, նաև ելնելով այն համոզումից, որ անհնար է, առանց համոզումից, թե հոգևոր անվտանգության ողջ համալիրում ինչ բացառիկ ռազմավարական տեղ է վերապահված այս երկու ոլորտներին, նաև ելնելով այն համոզումից, որ անհնար է, առանց համոզումից, թե հոգևոր անվտանգության ողջ համալիրում ինչ բացառիկ ռազմավարական տեղ է վերապահված այս երկու ոլորտներին, նաև ելնելով այն համոզումից, որ անհնար է առանց կրթական և մշակութային քաղաքականությունների ազգային պետականություն ամրապնդել և բարեփոխումներ իրականացնել։ Հայաստանի պարագայում այս ամենին գումարվում է նաև բարոյական և արժեքային այն խորը ճգնաժամն ու ինքնության կորուստը, ինչի մեջ արդեն 3 տարի հայտնվել է մեր հասարակությունը։ Բայց արդյոք այն քաղաքական ուժը, որ 3 տարի շարունակ թիրախավորված արշավ է կազմակերպել ազգային արժեքների և ազգային ինստիտուտների նկատմամբ, որը երկիրը հանգեցրել է դաժան պարտության և անվտանգային անասելի սպառնալիքների, ի վիճակի է առհասարակ կամ նպատակադրված է ազգային կրթական և մշակութային քաղաքականություն վարել։ Ես ասում եմ ոչ, և իրավունք ունեմ կառավարության ծրագրի թե կրթական և թե մշակութային բաժինները կոչել անչափելի բառակույտ, որովհետև երկու ոլորտներում էլ կառավարությունը չունի, և այս 3.5 տարվա ընթացքում այդպես էլ չի հաստատել տվյալ ոլորտների զարգացման ոչ երկարաժամկետ և ոչ էլ կարճաժամկետ ծրագրեր։ Երկու ոլորտներում էլ չկան ընթացիկ վիճակի գնահատականներ, զարգացման հայեցակարգեր, ռազմավարական պլանավորումներ, հետևաբար չակերտավոր ծրագրերն էլ դատարկ, սուտ և անչափելի խոստումներ են, որոնց պակասը այս 3 տարիների ընթացքում չի եղել և դատարկ խոսքերի առատությունը գրեթե բոլոր ոլորտներում է։ Թեև ասելիք շատ կա, բայց ես կշեղվեմ իմ նախընտրելի թեմայից, որովհետև առաջնահերթություններ և իրականություն է փոխվել, որովհետև մենք ուրիշ Հայաստանում ենք ապրում, որովհետև մեր հասարակության, նաև միջազգային քաղաքական մտքի դիսկուրսում Հայաստանի լինել և չլինելու, մեր պետականության և ինքնիշխանության կորստի թեման է, որովհետև մեր հազարավոր հայրենակիցներ, որքան էլ դուք մեդիտացիա անեք և ներշնչեք, թե ապագակը, միևնույն է, իրենց ապագան այսպիսի բովանդակությամբ և այսպիսի որակներով Հայաստանում չեն տեսնում։ Թվում էր, թե կառավարության հնգամյա ծրագիրը պիտի արտացոլեր այն աղետալի և ողբերգական իրականությունը, ինչի մեջ հայտնվել ենք մենք։ Թվում էր, թե լուծումներ առաջարկելուց կամ ապագա կանխատեսելուց առաջ մեր պետության և հայրենիքի հետ կատարվածին, ողբերգությանը, կորուստներին, գնահատական և արժևորում պիտի տրվեր։ Բայց ոչ, ծրագրի նախաբանում ամրագրված է, որ այն հիմնված է ԿՊ ծրագրի Հայաստանի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարության վրա։ Ժողովրդավարական գործընթացները անշրջելի են, հպարտությամբ արձանագրել եք հենց երկրորդ պարբերության մեջ։ Կարծես ոչ պատերազմ է եղել, ոչ նվաստացուցիչ հայտարարություն եք ստորագրել, ոչ էլ թշնամին է մեր հողում։ Եվ այն ամենայնիվ, այդ որ ժողովրդավարությունը նկատի ունեք, օրենքի և իրավունքի այն դիկտատուրան, որով սոսկ ձեր իշխանությունն եք ամրապնդում, և Հայաստանի մնացորդացից փոքրիկ բռնատիրություն եք կերտում, լրագրողներից ձեր պանիկ փախուստը նկատի ունեք, կարմիր բերետավորների բռնությունները, դատարանների շրջափակումը, հեռախոսային արդարադատությունը, վնգստացող ծեփած դատավորներին, ոստիկանաբռնապետությունը, այս դահլիճից բացակայող մեր 3 քաղաքական պատանդներին, վարչապետի սեռական բնույթի հայհոյախոսությունը, թե այն նախամարդու մուրճը, որ ձեր քաղաքական հակառակորդներին լրացնելու և ահաբեկելու գործիք է։ Իդեպ, իմ և հազարավոր իմ հայրենակիցների համար գրոշ չարժի անգամ այն հիպոթետիկ ժողովրդավարությունը, որը նժարվում է կամ կառուցվում իմ հայրենիքի կորստի, մեր արժանապատվության և հազարավոր զոհերի հաշվին։ Կարծում եմ ծրագիրն ու հարցնում, ինչ կապ ունի այս ծրագիրը Հայաստանի իրական խնդիրների, տարածաշրջանում ստեղծված կացության հետ, ոչ մի կապ,
Արդյոք սա այն երկրի մասին է, ուր դեռ երաբրորում փոսեր են փորվում, ուր սառցարաններից դիակներ են հանվում, ուր ծնողները դռնեդուր իրենց անհայտ զավակներին են պահանջում, ուր սահմանին 18 տարեկան անփորձ ժամկետայինն է զոհվում, իսկ թշնամին անթաքույց հրապարակում է Հայաստանը բսկտելու իր ծրագրերի մասին, իսկ դուք լռում եք, ուզում եք ներշնչել, թե ամեն ինչ լավ է, իհարկե ոչ, հասարակությունը շարունակում է պառակտված մնալ, պատերազմի շունչը Երևանի կենտրոնում է, աշխարհակաղակական նոր միջավայրը նոր մարտահրավերներ է առաջ քաշել, դուք դիվանագիտական ինչ ռեսուրսով եք պատրաստում խնդիրներ լուծել, գլխատված արգուսնախարարությամբ, թե կադրային սովից կարուսելի անցած կասկածելի անցյալով դեմքերով։ Ինչպես կարող է 2019-ին գրված վերափոխման ռազմավարությունը այս ծրագրի հիմքում լինել։ Սա պարզապես անհեթեթություն է և նոնսենս։ Այդ ռազմավարության մեջ, ի դեպ, ազգային նպատակներ և հանրային պահանջների ներքո այսպիսի հանձնառություններ կան։ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչում առանց սահմանափակման, Հայաստանի քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության, երջանկության ապահովում, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում, հետևանքների հաղթահարում, դուք խոստանում եք վերափոխել 100 միլիոնավոր երկրացիների և նրանց առաջնորդների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Եվ մեկ շնչի հաշվով մինչև 2000 թվականը պետք է ունենայինք աշխարհի ամենամարտունակ բանակը։ Ասացեք, խնդրեմ, իսկ այսօր իրականում դուք այս ծրագրով բերել եք բանակի փլուզման ծրագիր, ով, եթե ոչ դուք, պետք է պատասխան տաք այս կործանված խոստումների համար, դուք ձախողել եք, դուք ձախողել եք համատարած, դուք ձախողել եք բոլոր ոլորտներում, ամպագորգոր հայտարարություններ էիք անում, խաղադրույքային տնտեսությունից անցում դեպի արդյունաբերական տնտեսություն, նոր տնտեսական կառուցվածք էիք խոստանում, ուր են դրանք, ուր են շաքարի, կենցաղային տեխնիկայի գործարանները, ուր են կտրված ժապավենները, որոնք մնացել են երևեթ չգործող գործարաններից։ Կարդալով կառավարության ծրագիրը տպավորություն է ստանում, թե նոյեմբերի 9-ի հայտարարությունը Հայաստանի Հանրապետության քաղաքական նպատակադրումների և մեր իղձերի արտացոլանքն է, ոչ մի թուրք-ադրբեջանական ագրեսիա ոչ էլ եղել է։ Այնքան հաշտ եք պարտության հետ, այնքան հաշտ եք մեր 30 տարվա նվիրական պայքարի և ձեռքբերումների կորստի հետ, ծրագրում Արցախի Հանրապետություն անունիսկ չկա, գերիների անհապաղ վերադարձի մասին խոսք չկա, ու տպավորություն է, թե մեր ազգային երազանքը հենց կոմունիկացիաների բացումն է եղել, ու դրանց անվտանգությունը, Երանի ձեզ, ոչ ցավի, ոչ էլ մեղքի զգացում ունեք, ու ավետարանից բերվող մեջբերումները ձեզ չեն փրկելու։ Եվ գիտեք խնդիրը որն է, այս եվելի ծրագրեր կմնան սոսկ բառակույտ, չի կարող երկխոսություն լինել, քանի դեռ քաղաքական և իրավական գնահատական չի տրվել այն ամենին, ինչ կատարվեց Հայաստանի հետ, ինչ կատարվեց մեր բոլորի հետ, այդ թվում և ձեր։ Այո, անցյալում եղել են սխալներ, բայց ոչ ճակատագրական, և միայն դրա արժևորումով և խմբագրումով էր հնարավոր առաջ շարժվել, իսկ դուք անցյալը ամբողջովին ուրաննալու ճանապարհ ընտրեցիք։ Դա անցյալը զրոյացնելու Նիկոլ Փաշինյանի նույն սևեռում իդեաֆիքսն է և ես կասեի հանձնառությունը։ Ինչ են թողել իրենց հետևից մեր նախնիները, ոչինչ, ավելի քան ոչինչ, ոչինչը այն է, որ դու պետք է սկսես զրոյից, սա Նիկոլ Փաշինյանի 2005-ին հրապարակված հոդվածից հատված է, ուր նա խայտառակ և նվաստացուցիչ է համարում մեր անցյալը։ Ահա թե որտեղից է գալիս Արցախի բանակցային ընթացքը զրոյից սկսելու նրա ճակատագրական սևեռումը։ Ի դեպ 2019-ին կառավարության մշակած ռազմավարությունը Հայաստանի վերափոխման, հիշեք այս բառը, ռազմավարություն էր կոչվում։ Դրան նախորդել էր Սորոսի հիմնադրամի ֆինանսավորմամբ մշակված Հայաստանի Հանրապետության վերականգնման ուղղված բարեփոխումների հայեցակարգը։ Արդյոք պատահական են զրոյացնել, վերականգնել, վերափոխել բառերը, իհարկե ոչ, սա ոչ այլ ինչ է, քան անցյալը ջնջելու և կազմականդելու հանձնառություն։ Եվ վերջում այն ամենայնի մշակույթի մասին, 3 տարի առաջ 18-ին ձեր որոշմամբ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը որպես ինքնուրույն կառույց դադարեց գոյություն ունենալուց։ Եվ 2 տասնամյակների ընթացքում մշակութային տարբեր ուղղությունների համար մշակված բոլոր համակարգերն ու մեխանիզմները ներկա իշխանությունների կողմից հետևողականորեն ոչնչացվեցին։ Հիմա 0.7% է։
Այսպիսի ողբերգական պատկեր երբեք 30 տարիների ընթացքում մենք չենք ունեցել։ Եվ սա բոլորովին էլ պատահականություն չէ։ Ազգային շատ արժեքների և ինստիտուտների կողքին հենց գիտակցաբար է թիրախավորվել մշակույթը։ Թիրախավորվել էր, որովհետև ձեզ ինքնություն և ամուր ողնաշար ունեցող քաղաքացի պետք չէր։ Դուք եկել եք թուլացնելու մեր ազգային դիմադրողականությունն ու ազգային պետությունը։ Եվ բոլորովին էլ պատահական չէ, որ ազգային բառը բացակայում է թե կրթություն և թե մշակույթ բաժիններում։ Գևորգ Պապոյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, գրանցումից հետո բազմաթիվ